Ուշուն սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազաց շփումն է։ Տերևս ամենա ցավոտ թեմաներից սկսենք Արցախի պատմության եւ մշակույթի 4200-ից 4400 հուշարձաններ ադրբեջանական ոչնչացնող ձեռքի տակ, ինչը սпасվում ամարասին, Գանձասարին, Պապիկտատիկին, ինչպես բերկել պատմական հայկականը։ Media News-ի նյութը կարդամ հրափարակումը 2023-ի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի զինվորականները մարտակեր քարվաճար մայրուղուց սուղիկ նշանառությամբ կրակ են բացել ճարեկտար վանքի ուղությամբ հոկտեմբերի 3-ին Ադրբեջանի աշակութի նախարարության հուշարձաների պահպանության վարչությունը հայտարարությունը տարածել, որ հայկական կողմն օկուպացիայի ժամանակ իբր վանդալիզմի ենթարկել Գանձասարի վանքը, անօրինական վերականգնողական վերանորոգման աշխատանքներ կատարելով։ Հոկտեմբերի 4-ին ադրբեջանական աղբյուրները տարածեցին մի տեսանյութ, որտեղ Երևում է, որ ադրբեջանցի զինվորականները տեղահանել եւ ոչնչացման նպատակով տեղափոխում են Պրիեգցի վանք եւ հարավ գյուղտանող ճանապարհների ցուցանակները։ Հոկտեմբերի 6-ին Բաքու TV հեռուստаլիքներով ներկայացրեց տեսահաղորդում, որի թիրախը Գանձասարի, Ամարասի եւ Դադիվանքի վանական համալիրներն էին մասնավորապես հայտարարված որ հիշելվանքերի ազատագրումից հետո, ճակերտավոր ազատագրումից հետո ամբողջ աշխարհի գիտական համույթը եւ հատկապես պատմաբանները հնարավորություն կստանան տեղում համոզվելու եւ տեսնելու հայկական ձեղծարարությունը։ Նույնիսկ ասեմ, որ բավականին երկարա ամբողջովին կարտացած չլինելու համար պետք է հենց հադվածին ուշադրություն ամենաշատը դարձնենք կարող եք մեդիա նյուզով գտնել հավաքել ու գտնել այս նյութը եթե աղջավել մանրամասն ցանկություն ունեք 28-անալու ու հենց այստեղ էլ կան գառնենք այ մեզ արդեն երրորդ տարին է ինչ են փորձում որոշ ուժեր ովքեր որ ոչ մի կեր հայկական չեն համոզել lor այի իֆեր ալիևի խոսույթը նոր է արցախի կամ թեկուզ Երևանի ուղությամբ, Սևանի ուղությամբ, Սյունիքի, որն ասում են Զանգեզուրի իֆեր, բան հարավային արևմտյան Զանգեզուրի, իչորս sense տերմինալոգիային օկտագորցում արևմտյան Ադրբեջան, ամոչ Հայաստանի տարածքի մասն է խոսքը։ Իսկես բազմիցս ասել եմ, որ այդ խոսույթները նոր չեն, հին են։ Հիմա կասեմ, ինչի մասին է հենց խոսքը։ Ուրեմն, սրանք, քանի որ հիմաի բաց են, բացա աշխարը, կարելի ասել գոնե ժամանակակից տեխնիկայի մասով գրեթե ցանկացած մեկը կարող է մտնել, հerra հա խոսով անգամ вороնել, բնտրել, գտնել են ինչ որ իրեն անհրաժեշտը հետեւել, էստեղ այնտեղ բայց ամեն դեպքում այս սուտը ինչքան կարողացան այն մարտկանց համար ովքեր որ հաստատել չեն մտնի նայ միայն վերնագրերով կբավարարվեն ու կնի արտանան, նրանց մի մասին կարողացան համոզել սրանում, չնայած բազմից էլ ասել են այլ բան։ Դե տեսեք, Ադրբեջանը բավականին տևական ժամանակ տասնամյակներով փորձում է իր համար պատմություն կերտել ը միջալոց ասեմ որ դա այնքան նոր բան չի որ անգամ սովետական միության հանրագիտարանում էլ կարող է գտնել այն սերմածուները որ ինչ որ կերպ գցել էին այնտեղ որպեսի այում հերահար իրենց նպատակներին հասնեին ու ահագին հաջողեցին փոխարենը մենք լուրը նստած ենք երբ 2000 8-10 թվականներին էր եթե չեմ սխալվում այստեղ ես բարձրաձայնում եի այդ ժամանակների կառավարությունը որ այսպիսի խոսույթը այնտեղ տարածվում, այսպիսի աշխատանքներ են տանում, դա գնալով ավելի վտանգավոր է դառնում, որովհետև միջազգային հանրության ներկայացուցիչները են սկսել ներգրավել այդ process-ի մեջ, այստեղ ասում են, դե մեկը ինչ պիտի կառուանան ապածուցեն ով չգիտի որ մերն է եւ այսպես։ Այհիմի տեսնում եք ուր են հասել։ Նայեք։ Այն ժամանակ ասում էին անգամ մատենադարանը դարձրել էին արդեն իրենցը, այսպես ասեմ։ Մխիթար գոշը առհասարակ արդեն հայչեր, դա մուխտար։ Ուի խոսքով ասած վերապոխված անունով, հիմա չեմ հիշի։ Երևանի մասին ըntուպ միջև տեսահոլովակներ էին հարաբարակում, թե ինչպես ա, է այդ տարածքները իևան գուլիխանի ինչ որ այդպես Գորինովի կերբալի մասով իր անունով կոչվում։ Մենք քնած ենք էշիականջ, ոչինչ, ոչ մի այն քնած ենք։ Իմ կարծիքով հենց դիտավորյալ էլ էստեղ լրում են, որովհետև աշխատու աշակութային նման ցեղասպանության առաջ պետք է աչք փակել և բոլոր մեր գիտնականներին մյուսին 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 հարեստական խնդիրներ առաջացնելով աշխատավարձեր գումար վաստակելու միջոցներ եւ այլն իրենց գիտությամբ զբաղվելու հնարավորությունները սահմանափակելով հասան նրան, որ ես մարդիկ սուղակի հերացան Հայաստանում։ Իրանք ներկայացնում են սա որպես իբր ինչ որ albanaական մշակույթ Կովկասյան Ալբանիա, այսպես մի տերմին է օկտագորում։ Իհարկե, այս թեման բավականին խորն է այս հաղորդման ընթացքում շրջանառակներում դա շատ մանրամասն չեն քննարկի, բայց թրուցիկ ներկայացնեմ, հա։ Ընդհանրապես ցույց եմ տալիս, որ իբր այդ տառերը որ կան, դե հարց է, չէ՞, դա ասում եմ, լավ, այս եկեղեցու վրա, ասում են, այս եկեղեցին Կովկասյան Ալբանական եկեղեցիա։ Մենք քրիստոնյա ենք եղել, հետո դարձել ենք մուսուլման։ Ոස්մուսլավիսկ պատի գրվածը հայերեն տառերով բանա դա ալբանական գիր է տառերեն ձերը չեն դուք եկել եք այս մի խոսքով էս ամեն ինչը իրենք ներարկել են իրancs հասարակության մեջ շատ տևական ժամանակ հիմա էլ ինչ են ասում ասում են այ դուք որ իբր գրավել եք դուք այնտեղ վերանորոգման անվտանգ այդ կառույցների բանը փոխել եք այսքան դուք եք մի բանել վանդալիզմով զբաղվել իսկ մենք նորից հին տեսքին ենք վերում տանում ենք դեպի ի՞նչ գիտեմ մի, մի մուսուլմանականություն թե իրենց ասած կովկասյան albանական ի՞նչ գիտեմ ինչ ծիրույթ եւ այլն ուրեմն այնտեղ տարբեր գիտնականներ էին հրավում իրարք հասկանալի է խավյարով գիտեմ փողով հրավիրում կեղծ գիտական ինչ որ ժողովներ են լինում գնահատում են այդ አልբանական մշակույթը եւ այլն, այդ ամբողջ ընթացքում մենք ոչ ոչ մի դեպքում մատներս մատին չենք տվել։ Մենք անգամ տեսեք հետաքրքիր է, չէ՞, վերնագրը 4200-ից 4400 հուշարձաններ։ Այսինքն մենք անգամ թիվը կոնկրետ չենք ասում, 4200-ից 4400, որնա։ Որնա որ դա։ Մենք այս ընթացքում պիտի այս բոլոր կոթողների մասին թե գիտական գիտաժողովներ անենք, թե չփաթագրումները եւ այլն ամենքերբ բոլոր արխիվը պիտի ունենան այն, այս այնը պիտի տարբեր լեզուներով մեր սփյուռքի միջոցով այդ բջիջները, որ գույጹ ունեն աշխարի ամենա տարբեր երկրներում, պիտի մենք օգտագործենք, ոչ թե գնանք ինչ-որ հասցերում Ք.. մշակ պետական մշակութային օջախներ սեփականի սեփականացնելու ճանապարհով այլ պետք է այռ այռ աշխատել է ս ամեն ինչի շուրջ տարբեր լեզուներով հրաπαրակել, տարածել, գովազդել, այդ ամենին չէ։ Բայց մենք չենք գնացել ճանապարհով երբեք։ Ու դրա մասին իմ միջալից ասամ 20 տարուց ազվել հնարավոր բոլոր միջոցներով կը բริม տվել։ Ու ելի շատ մարտիկ ու ավելի պրոֆեսիոնալ մարտիկ են եղել ովքեր Ավելի ուղիղ ասելիքներ ունեն, բայց լրացվում են սրանք։ Ու այսօր ասում են՝ բա գիտեք ինչ, այսօրվա կռիվը, տեսեք ի՞նչ է։ Ընմեկը ասում, ասում է անկլավ, այն մեկը ասում է չէ անկլավ, չի, այն մեկը ասում է քարտեզային մեկը ասում է պատմական իրադարձությունները, պատմական հայրենիքը եւ այլն, բայց իրականում ոչ մեկս էլ տեղյակ չենք մեծ հաշվով, թե ի՞նչն ի՞նչոց է։ Չենք ուզում մենք ռեալի հետ սենց կպնենք, մենք վախենում ենք իրականությունից։ Իսկապես մենք սիրում ենք բաներ, երաժանքներ ստեղծել ու դրանց մեջ ապրել։ ու վախենում ենք կպնել իրական կյանքին։ Իսկ իրականությունը հետեւյալն է, ես նայում ե եrek, եթե չեմ սխալվում, հանրայինով հանręն քննարկում էր գնում բանկատսուների հետ կապված մոսկվա թե արևմուտք։ ու գիտեք, բավականին հարգալից մարդիկ քննարկում ենes թեման։ Իսկ ինձ մոտ որպես քաղաքացի առաջանում է մի հարց, որի պատասխանը ոչ մեկերբ չեմ կարողանում գտնել այդ քննարկումների մեջ։ Հարցը հետեվյալն է. կռիվը սկսողին արժի վստահել, կռիվը խաղացնելու դերը։ Արժի թե չարժի։ Չէ՞ որ Արցախյան կոնֆլիկտը արհեստածին է, արհեստածին եւ On tup mitschav tsaraspanut'suno vor yegav te Bakuvm te Sumgayit'um shat lav el tegyak enk te vons kazmagerpvets um zerkherov kazmagerpvets ankam et minchev es vercheres aşkovs eli enkav et kadrer aphsosumen vor ontso payatsy bets hanaravora gtnel vor bani Kirovabadi et banin zernarkutyan tsanor artsunaberyutyan et Հիմնարկի տնորենը ասում է, բայց այդ լոմիկները, որով որ սպանել էին հայերին, այդ zakaz-ը ասում մոսկվ է Մոսկվայից հայեկել պատվերը։ Դա շատ արագ իրան արանքից անած են բնականաբար, որտեղ չէր հասկանում, ինչ են անում։ Նու, ինչի մասին ակինոն, ես, այո, է կինոն։ Ասենք էս պատերազմը ստեղծվելա այո՝ տարածաշրջանում ազդեցություն պահպանելու համար это коревներ սրացել են այդ ամեն ինչը որպեսզի ազդեցություն պահպանվի դա հին տես մեթոդ է եթե ուզում ես իջկես պիտի երկուսի մեջ կորիվ գցես հետո դու հայտնում ես հաշտեսնողի դիրքում ու երկուսներ քեզանից ունենում են կախում սա ամենահին մեթոդներից մեկն է էլի բայց զուգա հեռաբար մի 30 տարի ոչ ոք մենակ բանը տարին մի անգամ բանը մեր օրերին որոշել այդ օրը մենակ ներկայացնում են Բաքվիսում գայդի ժարտերը, այդել գնալով կչանում էր։ Ինչ աշխատանքներ կան արած այս ուղությամբ։ Ինչ աշխատանքներ կան։ Միայն վարվերագրական կադրեր դներ, մենց ցեղասպանության թանգարան բացելով ڇի, ցեղասպանության թանգարան ունենք մենք հասկանում եք բայց ոչ մի կերպ ուղիղ ճանապարներով չեն գնացել ինչ-ինչ պատճառներով անընդհատ ցած ընկել ենք մոլորությունների մեջ հիմա եթե այդ կոնֆլիկտը սկսվել է այս երկրի օրինակ այս պարագայում ռուսաստանի ազդեցության գոտում արժե ռուսաստանին վստահել դրա լուսման բանը երաշխավորի դերը օրինակ եթե այդ կռիվը սկսեր այդտեղ ֆրանսիան Արժը Ֆրանսիային վստել։ Այստեղից է պետքը։ Մենք անգամ Ա, հստակ ինֆորմացիա քաղաքացիներին մինչև այսօր վախենում ենք տանկ կամ վախենում ենք կամ այնտենց աշխատանք չի տարվում։ Թե իրականում ինչպես է սկսվել Արցախյան արձախ, Գոյամարտը պատերազմը։ Ինչպես ոչ թե ովքեր են մասնակից եղել, ովքեր են կռվելով, ովքեր են կազմակերպել։ Ոչ այդ կա� շխարշը հանեք ինչից աս կսկսվի այդ թուղթ թղթաբանություն ու իբր թե գիտեք ça espes ասած այնպես ասած մի էլի մի խափեք այս ժողովրդին արդեն բավական որ է էլ ու այսօր էլ որ փորձում ես ճիշտը խոսել վրաց սկսում են հայ ռուս հարաբերությունների մեջ եսի մինչե կսերմանում բա հայ ռուս հարաբերությունների մեջ պեսկովնա բան սերմանում իր գրառումն որ անընդհատ հիշեցնելով օրինակ ասենք դմիտրի պեսկով ի՞նչ է անընդհատ հիշացնում որ ռդդոյм ավել շատ հայեր են ապրում քան բուն հայաստանում սա կարևոր է որ բոլորը հիշեն էս է լորյոր դեպքն է սփառնումա ի՞նչն է իսկ ինչ, ինչ պեսկովին իսկապես թվումա թե հայերը չգիտեմ ռուսաստանում մոտավորապես քանի հայ ապրում ու ի՞նչ այս հիշեցումները ճնշման մեթոդ են ճնշման այո որ պրովոկացիաներ կանենք։ Եվ Լավրովն էլ երբ որ ասում է, թե բանը մեր պեճի որ թշնամանն դրանով արդեն խոսում է, որ հնարավորություն կա թշնամացնելու։ Ես օգմիած նային իր anthrac հերոստատեսություններում ինչ են անում։ Հիմա գնալ, ասենք, որ չեմ ասում կապերը կտրել կամ բացարձակ, ես հարցնում եմ, հենց նույն այդ քաղաքնակումների մասնակիցներին։ Տեղյակ են ոնց հասկացել ջարդերը։ Այդ ջարդերը պիտի սկսվեն նոր եկ Արցախի կոնֆլիկտը, որովհետև այդ ջարդերը պիտի դրվեր հիմքում, այդեղ աշխատանք հատ տարվել։ Դրանք մեկը մյուսից առանձին բաներ չեն։ Ուստի խոսում ենք աշակութային ժառանգությունից բայց հիմա ինչ են կանելու։ 4200-ից 4400 աշակութային կողթող ես ունեցել մենակ վերջին տարիներին էս կարողացել է ընդք զբոսաշրջիկներ մտցնել։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Էդ նույն փոքրիկ մի բուր Արցախում 4400 բան աշակութային կողթող։ Ինչ է, է երբอ่ะ խնում զբոսաշրջիկների ուղություն տալ դեպի Արցախ։ Չնոր նրանց մեջ կլինեին հազար տեսակ մասնագետներ, ովքեր որ ամենատարբեր հարտակներում հետագայում կցանկանային կփորձեն դրական լույսի ներքո ներկայացնել Արցախը, նրա հայկականությունը եւ այլն։ Այսօր կանգնել աշխարհում գոռում ենք՝ բա գիտեք, լսող նո՞վ է։ Լսող նո՞վ է, դուք գիտեք օրինակ Սիրիայում ինչքան մշակութային կողothorա վարի գնացել։ Դա համաշխարհային ժառանգություն, մարդկության ժառանգությունն է։ Հասկանում եք, մարդկության պատմությունն է, հայերի պատմությունը չի։ Մենք միայն ու պետք է աշխարին ցույցադրել, բացատրել դա, որ դա միայն մերը չի։ Ինքան եթե ինքը եկեղեցու տեսքով է, ճիգիտեմ 8-րդ դարի, դա միևնույնն է համայն մարդկությանն է։ Երբ որ դու դրանով կիսվում ես այդ մտքով, նա սկսում է անհանգստանալ, այո, որովհետև մարդկության անցյալն է այդ պատերին գրված։ Ոչ միայն հայերի ինչ այսօր աշխարհը ուզում, չգիտեմ, եգիպտական բուրգերին հələ փորձվես մետ մատով կպնես։ որովհետև ներկայացրել են որպես մարդկության արժեք։ ոչ թե եգիպտական արժեք։ բոլորն են հասկանում, որ սա եգիպտացիներն են սարքել դա։ դա սարքել է այն մի քանի հազար տարի առաջ մարդը։ Հայաստանի Հանրապետությունում հենց հիմա ունենք բան, կան ինչ մշակութային կողթողներ ունենք, կանիսն են դրանք, չափագրումներ արվածա թե չէ, որը որ թվականին, մինչև այսօր եկեղեցիներ կան Հայաստանի տարածքում, ավերա, կարծեն չգիտեմ, մամուռը վրեկները քաշած, ու ոչ մի ինֆորմացիա գրված չի։ Եթե գրված էլ ապա այնտեղс որ այնոր զգումես այդ գրելուց են ուզել փողն ապենել, այնքանա որ գրած լինելու համար գөрելեն տենդերը շահել են, փողն առել են, բայց այն հենց այդ գրած մի տարի հետո ժանգոտում տափումը։ Իսկ մենք մշակույթին առհասարակ շատ ված ենք վերաբերվում։ Չենք հասկանում մշակույթն ի՞նչ է։ Մենք մշակույթ հասկանում ենք, չգիտեմ, շոու բիզնես ու երկիչներ ու չգիտեմ ի՞նչ է, ոճ։ Ոճ մշակույթը ազգի հայելինա ծույցաբարից դու որ ազգնես ու մշակութային ցեղասպանության են ընդարկվել ոչ միայն վերջի 30 տարիներին։ Դա այntz առաջ 70 տարի դրա այntz առաջ 700 տարի։ Ու այսօր կաննելա ասենք մի սրբազան ասում է, բանը, եսին որ եկեղեցին չեն կարող գնել, բան, եթե այսպես շարունակվի, չգիտեմ ինչ։ Իսկ դուք որ եկեղեցիներն եք ծրի գնում անվճար։ Այ, მე այն ողնես, այ Ալիևը գնացել էր Ստեփանակերտ, տեսեք մտավ ֆրազ դուրս եկավ։ Բայց ո՞նց եղավ այտենց իրուն ֆրազը։ Ես ես իսկապես չեմ հասկանում, էլի իսկապես ինձ համարան հասկանալիա։ Դեր 90-ականների ապտերազմին մասնակցած մեր տղերք, օրինակ էս 44-օրյային, բանա, ասում էին, եթե ինչ որ մի անծանոթ դուրը, պետքա մի անգամից չբացես այդ դուրը, որովհետև կարողա տունը լքած մարդը Մի պայտուցիկ մի բան դրած լինի։ Որով որ կբացի, հաստատ ինքը չի բացելու, ինքը եթե բացելու լինե, ինքը գիտի որ դրված է, այս մնացածը ուր մտարեմ։ Ու պայտես։ Ինձ հասարակապես 21-րդ դարն է, հերակառավարող մի ռոմբ էր, մի բան էր, տարբեր տեղերով բանանել։ Չգիտեմ, ինձ հասարակ մեր անվտանգ, ինձ նստել են, ասել են մեր անվտանգության մասին կհոգան։ Մենք Ես մայս քաղաքացի եմ, կարող եմ մի քիչ ունեցաբսուրդ բան եմ ասում, կամ չլինող բանա դա, բայց վստահ եմ, որ ասենք ամենաինձ դպրստ 15 օր հետո Ալիևը պիտի որ տենց ազատ չփրփրար Ստեփանակերտում, էլի անգամ բանի Արցախցիների տեղահանված լինելու պարագայում։ Մեն մեծ-մեծ խոսալով չէ, էլի քան թրամայմել բանա Երևանը, նայեք, լավ լուր է, էլի, Երևանը նախատեսում է ձեռք բերել 250 էլեկտրական ավտոբուս։ Ինչի? Ինչի էք ձեռք բերում։ Գազල් ձեռք բերեք։ Գազը 5 գազելներ ընդворում օկտագորցած։ Փաշտեր ձեռք բերեք, որովհետև ոնց նայեմ, մենք անգամ ավտոբուսից օկտվելու տարական կուլտուրան չեն ցանկանում սովորել։ Մենք նախ չենք գնա ատում նորբանը սկսենք այդտեղից եւ երկրորդ քաղաքացին բարձրանում ավտոբուս կոպեկը տալիսա վարորդին վարորդն է վերցնում ա ու դնում ա գրպանը գոնե վարորդը ծուցում տա ասի այ այնտեղ պիտի գցեք մի կողմից քաղաքացին դրանով սովորացնում ա վարորդին գրպանը պետական փողերը մյուս կողմից էլ վարորդը մնում ա անպատիժ որովհետեւ քաղաքացիներին մեկ ա թե ում տան փողը Մենք այդ դրա համար եմ ասում, մենք ինքներս քաղաքացիներ որովհետեւ պիտի մենք վերահսկենք մեր առորիան, որովհետեւ օրենքը ամրապնդվի, օրինա պաշտությունն ամրապնդի, ամրապնդվի մեր հոգեբանությունը այդ ուղությամբ փոփոխության ընթարկվի, վերականգնվի, որովհետեւ ասել թե մենք այտենց մորուս ծնված կոռուպցիոներ են եղել, ոչ մենք դասերակել ել վերել են այդ օրվան։ Այս իրավիճակին, բայց մենք հզորագույն գեղեցիկ հրաշալի ազգ ենք ախոր։ Մենք պիտի վերա ուղակի պիտի հանար գտնենք մեզ վերա նայելու հանար գտնենք վերա դասիրակվելու վեր ընթերցելու ընթերցածը այսօրվա աչկերով նայել կյանքին Կարծ Data-mer եթերում Մենք դե դառնանք։ Ես չգիտեմ, մենք պիտի ապահովցենք, որ մենք ավելի լավ կյանքին կյանք վաստակելենք։ Հիմի մեր երիտասարդները իրենց պայքարով դա ապացուցեցին, եկել հասելա իրենց կյանքի գնով։ Հերթը ասելա ապրողներին չենք ուզում շրդկենք դա։ Պետք է ճիլին ու։ Առավոտից իրիկուն մեկը մյուսին Խապելով Մեկ այլ նայում է ՀԱԲ-ը ՀԱԲ-ում է գնաց։ Բլինքենն ասելա, որ առաջիկա շփատներին պատերազմམ་ լինելու։ Նայում են, դա հաստատ է բան, ե, որ գիտեք ինչ։ Ինչ է քառնում իրար։ Նախ այդ ինֆորմացիա պատերազմի մասին մեռանք պատմելով։ Համ չեք ուզում, լսեք, մի քիչ էլ խորանաք, թե դա ինչ է, էլ ինչեր կարա ընթադրի, չէ՞ որ ամեն ինչը հասցե դետալային չենք կարող ծածկել։ Մως կողմից էլ ինչպես եք խառնվում իրար։ Այսինքն, իրանքենս կա գրեզ այդ ինդիկատորներն են օգտագործում։ Մի հատ տեսնենք այս ժողովուրդը ինչ կոմենտներ է գրում, ո՞նց է ռեակցիա տալու։ Մեր մեջ ախրքան իրանք այդախոզությունից մարդիկ։ Մեր մեջ, մեր ներսում հասկանում եք, եւ մտցին ինդիկատորով հասկանում են նոր որոշումներ են կայացնում՝ արժի հարցակվել թե չարժի։ Իսկ որտեղ է մեր պատրաստական, մեր vraieժի զգացումը որտեղ դե� է։ Իմ մոտ ընդտպավորություննա նա աղել ᱡորովուրձան որ մենք պիտի հակառակ նստած սпасենք երբ աս լինելու հնարավորություն դրանցքի մռութը ջարդենք նորմալ բայց հակառակնա նստես վայ հանքարտ բանով վայ կարողա հանքարտ սկսի իսկ աճիշտը գնալնա երկրից ո՞ր երկրից գնալնա ճիշտը ո՞ր երկիր գնալնա ճիշտը մենք եկեք դա հաշվանանք որովհետև այսօր սկի աշխարի են եմ էպես ասած ուժեղ տղերքա գերտերությունները չգիտեն ինչքանով է իրंचं անվտանգությունը երաշխավորված հանդրա դեմ քաղաքականի հոդվածը սխալ է եւ ովervekերբ չի արտացոլում պերտ քարտուղար բլինքենի ասածները ԱՄՆ պետքարտուղարություն ԱՄՆ պերտ քարտուղարությունը կարդ, հերկել է քաղաքական հե, պալբերականի հե, հրաཔարակումը լուրերին տված մեկնաբանության մեջ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը հայտնել է որ հոդվածում տեղ գտած տեղեկությունը սխալ է եւ չի արտացոլում այն ինչ ԱՄՆ պետքարտուղարն ասել է օրենսդիրներին Միացյալ Նահանգները խստորեն աջակցում է Հայաստանի ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը։ Մենք ընդգծել ենք, որ այդ ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության ցանկացած խախտում կհանգեցնի լրջագույն հետևանքների։ Այս օդվացի տեղեկությունը սխալ է եւ որевеկերպ չի արտացոլում այն, ինչ պերտ կարտուղար Բլինքենն ասել է օրենzdիրներին ասվածը միջնաբանության մեջ։ Միանգամից ախր այդ մասում իրավիճակներ կա որ գցում են ու դուք էլ չհասկանալով դրա հերհահար նպատակները ժողովուրդ ջան սկսում եք քիսել ու տարածել ամենավատը գիտեք որն է որ տարածելուց հետո անգամ երբ որ խոսում ենք դրա մասին որ չի կարելի ինձ էլ այն որ նավսյակի չեն ջնջում էլի հետո մի ուրիշ բան եល ասեմ խնդրում եմ համացանցում այդ մասով ուշադիր եղեք Քանի որ օրինակ 3 տարի առաջ 44 օրյա այն դուք նայել եք համապատասխան վիդեոներ ու հայտարարություններ է տարածել կամ դիտել եք այդպես ավելիゃ տարածվել։ Հիմա বেরում է դրանք թարմացում է, եթե դու նոր բան չես նայեմ այդ ալգորիթմի տեղը բաց է մնում, ինքը այն հինն է বেরում դնում։ Մեկ էլ կտեսնես 44 օրյա պատերազմի հայտարարություններ եմ տարածում, նայում 20 րոպե քեզ ոմ առաջ կցած։ Գրում եմ ասում եմ իղբար ջան օրինակ հա եսինչ եսինչ անը գորիսի հոսպիտալում է տարածեք եթե հարազատները կան քան թող հանգիս լինեն եւ այլն Մեկն նայեմ է նորա դրել գրում եմ ասում եմ ախպեր ջան սա 44-օրյայի ժամանակ հրաբարակվել Հիմա ուր է սկսում հիմա ի՞նչ է պատահել Մյուս կողմում միս հարցնել կա Ին քաղաքացիները ուզում են ինչ որ բանով անտատ օգտակար լինել, բայց չի համակարգվում այդ զգացողությունը։ Այո, զգացողությունները նույնպես հարկավոր է համակարգել։ Պետքա հաշվի առնել այդ զգացողությունները պետական մակարդակով։ Պետությունը պիտի հասկանա, որ ոչ միայն պետական ապարատներն են արտակարգ ռեժիմի տակ գերհարված աշխատանքի մեջ բանից հետո հետ, հետ պատերազմյան շրջանում ալ նաև մարտիկ մարտիկ նույնպես այդ բանի տակ են ուղակի նրանք աշխատանքով չէ իրանց, ա, իրանց է իրանց զգացմունքներով եւ գործողություններ ձեռնարկելու ծրագրեր ձեռնարկելուս պետքա դա հաշվի առնել կրեական գործ է հարուցվել արցախի պաշտպանության նախագահ նախարար Սամվել Բաբայանի Հայաստանի հանրային հերոստանկերության յետերում հնչեցրած հասարակայական հայտարարությունների օկտեմբերի 6-ին ներկայացած հաղորդման հիման վրա Բաբայանը իրավապահներին հորդորել է քրեական գործ բացել Արցախի իշխանությունների դեմ Լեռնային Ղարաբաղը հանձնելու համար։ Այս մասին Civic EM-ին հայտնեցին գլխավոր դատախազությունից նշելով որ վարույթը նախաձեռնվել է երկու հոդվածներով՝ զինվորական պաշտոնեական անփութությունը Կալօրանց գրքի հոդվածը 550։ Ա, Ռազմական դրութիゃն պատերազմի ժամանակ ամարտի պարագաներում հրամանատարի կամ պաշտոնատար անձի կողմից ծառայողական ծառայողական պարտականությունների կատարման նկատմամբ արեխիշ կամ ամփուտ վերաբերմունքի հետևանքով դրան չկատարելը կամ ոչ պատշաճ կատարելը ինչպես նաև մարտվարելու միջոցները հակառակորդին հանձնելը կամ թողնելը արդեն ցային քլորենքի 545-նա առանց մարտի հանգամանքներով հարգադրված լինելու հրամանատարի կամ պետի կողմից ա, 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 ամրությունը մարտական տեխնիկան կամ մարտ վարելու այլ միջոցները հակառակորդ են հանձնել կամ թողնելը գործով մեգադրալներ այս բիծությամբ չկան ուրեմն քիշակ Սամվել Բաբայանը ԱԳԿ 100-ից եթերը ու հավականին հետաքրքիր թեմաներ էր լուսաբանում մեզ բոլորիս համար ու փարք ասու ոնց է պատահել դատախազությունը հետևողական է եղել այդ հայտարարություններին ու վերջապես գործը կան արել, հարուցել։ Վերջապես, այսին եզակի դեպքերից, հիմա ի՞նչ գիտենք, բաբայանե ինքնուրույն է դիմել, որ այդ գործը այսպես թե այնպես հարուցան, թե հենց հանարինում ը լսելուց հետո են որոշել հետևողական լինել։ Իմիջալոծ ասեմ, այստեղ զուգահեռ մի այլ թեմա էլ կա։ Իմ քարտիկով մեկը մյուսի հետ կապ կունենա, անկախ անձերից, ովքեր են դիմում, բայց գործը կարծես ընդհանրական կարող լինի։ Սամվել Շահրամանյանի դեմ հաղորդում եմ ներկայացնելու պետական դավաճան լինելն ապացուցելու համար Արման Բաբաջանյան։ Ոչ պատ, պատահականորեն ՀՀ-ում գտնվող Լեռնային Ղարաբաղի ներքացույցում այս օրերին տեղի ունենում շատ կարևոր հավաքներ, որոնց նպատակը եւ առիթը այս կամ այն կերպ կապված է Ղարաբաղի շուրջ իրավիճակը քննարկելու Պուտին եւ Ալիևի հանդիպման հետ։ Այս մասին առաջին ալիքի եթերում հայտարարել է Հանուն Հանրապետության Կուսակցության առաջնորդ Արման Բաբաջանյանը։ Ըստ Բաբաջանյանի, Լեռնային Ղարաբաղից Հայաստան վերադարձած այն 22 դավաճան-падգամավորները, որոնք ընտրեցին Սամվել Շամրամանյանին եւ ըստ այության դրանով հարուցեցին այն զարգացումները, որոնք վերջ դրեցին Լեռնային Ղարաբաղի գոյությանը, որոշել են Հայաստանում ստեղծել լը վտարանդի կառավարություն, ինչ ներմեծ շատ լուրջ վտանգներ է պատնակում։ Սա կարող է Ադրբեջանի համար Հայաստանի նկատմամբ էսկալացիայի լեգիտիմ հիմք հիմ դառնալ։ Ես պատրաստվում եմ իրավական որոշակի գործընթացներ ավարտելուց հետո անձնապես Սամվել Շահրամանյանի դեմ հարուցում ներկայացնել դատախազություն պետական դավաճան լինելու խնդիրը իրավական ճանապարհով ապացուցելու համար։ Կրակի դատարանի հայտարարության երկրորդ կետը լոգոյում գտնվող ՀՀ զինված ուժերի դուրսբերման դրույթը հստակ է, որ ռուսների եւ ադրբեջանցիների հետ համաձայնեցված է տեղ գտել հայտարարության տեքստում։ Քաղաքական այդպիսի պատասխանատու հայտարարության հեղինակները, որոնք կարող են Հայաստանի կրակի տալու նման կետներ ունենալ, որը վեժվարություն ունեն Երևանում այսպիսի արկածախանտրությամբ զբաղվելու, ասել է Բաբաջանյանը։ Ես գիտեմ շատ հետաքրքիր կլինի, ես ասեմ, որ կարելի է զաղաֆարին, որը պեսի հանրությունն անգամ սատարի, այո, պետքա հետևողական լինել, որովհետև դժգոյությունները քաղաքացիների մեծ շատ են ու արդարացված դժգոյություններ են։ Ինչու են ազատության մեջ, ինչու են ֆռլավ, փորձում ես որոշակի օրեն նկարագրել, թե ինչու կարող է դա լինել, ինչու ոչ։ Բայց ամեն դեպքում ը ընդհանուր մաքուր պատասխան մենք չենք կարողանում ունենալ։ Ինչ է նշանակում վետերանդի կառավարություն ստեղծել։ Միաթ վետերանդի կառավարությունը կառավարությունն ճիգեմ, ժողովուրդ ջան, տեղյակ եք թե չեմ արևմտյան Հայաստանի կառավարություն գոյություն ունի։ Տեղյակ եք դուք դրա մասին։ Ну վտան, ես բան են էլի, ես դաշնակցականները մենակ համայնքային պատկերացումներով են էլի փորձում ապրել։ Վետերանդի կառավարություն Լավ, իսկ այդ վտարանդի կ, իսկ այդ վտարանդի կառավարությունը ով պիտի ղեկավարի, ո՞նց է որոշում, Արցախի հայությունը ո՞նց է որոշում։ Թե դուք ձեր մեջ չեկիսներով նստելու եք որոշեք ովքեր ով եք, այդ վտարանդի կառավարության ղեկավարը ոնց որ Վազգեն Մանուկյանը կոմիտեներա ստեղծում, դուք էլ այդպես կառավարություններ վտարանդի ստեղծեք։ Անորանանեմ լրագող ընկել եմ Մետաքս Հակոբյանի հետ, ի՞նչ կարողանում խոսա։ Այո, ի՞նչ եք անում, ինչով եք զբաղված։ Քանի Արցախցի եք դիմավ։ Մնถุนում ենք քաղաքացիները, դո սուտը, սուտը։ Մնถุนում եք Ձեր շահի կեքի ներկայացուցիչներին։ Ընդ որում թույնոք հարց ներարկելով մեջները արհասարակ հայ ժողովրդի նկատմամբ։ Արցախից եկած 100 տեսակ մարդու հանդիպեցի։ Ոճու՞մ է, ոչ Իրանք են զեզանից տեղի ոչ դուք իրենցից։ Վտարանդի կառավարություն որտեղ։ Կարո՞ղ է դա Հայաստանից էլ բան ինքնավար մարզի կարգավիճակում տարած բան պահանջեք մի հատ։ Հետո էդ էլ տակ թուրքերին։ Չես ես հասկանում բարոյականության ինչպես դիվրոց ու դաստիերակություն են անցել էլի։ Դե եթե, ահա, հանդրեմ։ Թամրյանի նյութ՝ բայելու կասկածով բերման են ընդարկվել բրյուսովի անվան համալսանի պրոյեկտերն ու պատմության ամբիոնի վարիչը։ Դե եթե դասիրակողները սրանք եղած լինեն, այս տիպ, այս տիպնա ներգրաված։ Կարծամ էլինյութը։ Սա սրանք բաների երիտասարդների ցեղասպանություն են կազմակերպում։ Այսօր հոկտեմբերի 16-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկայության բարեկքները ծառայության ընթացքում հայտնաբերել են կասկածելի երկու քաղաքացու, որոնք Մինսկի Մինսկի փողոցում տարօրինակ վարքագից են դրսևորել, հաղորդում են շալ։ Այդ Մինսկի փողոցը որն է, մհա դեռ նայեք էլ էт փողոցները։ Հիանալի Այգիա, Մալացա Սեբաստիա, Համայնքի Այգին, Թարգպետարանի կողքի։ Դիանալի այդիա, 40-ամյակի այդիա, լավ այն ժամանակ են հիմնել հիմնել։ Իմեն հո կարող է կառուն փոխել։ 40-ամյակի այդիա, 20-ամյակի հուշարժան, 50-ա հայրենական պատերազմ, մտիչ հայրենական պատերազմի մասին է քո խոսում։ Մի քես այդ լեզվաբան մտածողությունը գոնե կարելի է փոխել։ Ա երկրորդ համաշխարհային պատերազմ, հայրենական պատերազմ, Ուկրաինան քո հայրենիք ճեղեր Ռուսաստանը է տվում։ Լավ, եղել է սովետի կազմում, ես մի քիչ սեփականը տեր եղեի, էլի։ Հայրենական ապատերազմ, հա, հեսա։ Երկրորդ համաշխարհային պատերազմ, անոնը չու պիտի ոչ մի կերպ գիրառվի այդ հայրենական, այդ ծիծստուն, այդ քեզի բան։ Ոբոք է կա անոնը, բայց ԿԳՄՍՆ-ի բանի տակ է կորรัպցիայի։ Քաղաքապետարանի տակ չի։ Հոշա ամալիդա այդտեղ շատ ռվաններով 40 ամիակ հաղթանակի 40 ամիակին նվիրված հայրենական պատերազմում լավ էլի նվիրեք, այդտենց անուն դրեք, բայց գոնե հայրենական պատերազմի ասեք։ Արդեն սկի են մարտիկ, ովքեր մասնակցել են այդ պատերազմին, արդեն իրանք հայրենական են համարում, համարում են երկրորդ համաշխարհային ֆաշիզմի դեմ ստանդարդ մինչև այսօր հայտնական պատրաստում չեն խոսում առանց հայտնական բարը մի հատ իրանց մեջ ստուգա բանելու էլի այո հենց այդ բարերից է գալիս ընդ որում հենց այդ բարերը լեզվամտածողություն գցելու այ ոնց որ սովետի ժամանակ էին անում ա դա մեր պատմությունն չէ ղելես աղնել դավաճաններ են եղել ա դες եկեղեցին ես եկե եյեց, եյեց, եյե, է, շատ գիտեմ mernա թե դա է մեջիտա եղել Դες գյուղում ես ախտեր ասում, այն ժամանակ, որ քաշաթաղով շատ շուրջում ես, ասում են դեսի հին ադրբեջանական գյուղը, ասում եմ, ինչքան է հին։ Պարզվում է, այնքան հին է, որ ադրբեջան չի եղել, ասում եմ, բախես դեն ծասում։ Դասվում միշտ պատերազմ է, էլ ախբեր մի ասա, ինքը չի ասելու։ Ինքը ոչ մի բան ադրբեջացի չի ասելու։ Այս Ստեփանակերտի Մասսովսկի չն ասելու, որ այդեղ հին հայկական քաղաք է։ Չն ասելու։ Բայց մենք ինչ որ այդ կողմից որովհետեւ այսինքն դրսից ներմուծում ենք, այն չեքիստական բանը ներմուծում ենք։ Մենք գոնե հաշկանանք ամենաքիչը, լավ կարող է գլուխ չանենք, բայց գոնե հաշկանանք, դա մեզ ձեռ տալիս է թե չէ։ Ու երբ որ ձեռ չի տալիս, ինչի են ենք դրանք ቂրառում։ Ու մոկտին ենք դրանք ቂրառում։ Մենակ երկու տարի լրագողներին էինք են, բացատրում, որ պիտի միջանցք չհասեն։ Մի երկարիա բացադրում ենք անկլավից մի խոսա, անկլավ բառը իբրև մի օկտոբեր։ Ինքան են ասում, մինչեւ դառնում է խոսակցական թեմա, դա ու մտնում է մեր յենթագիտակցության մեջ։ Այ ու տեղից էլ առաջանում է՝ դալու պսիխոլոգիան, չպայքարելու, թուլացնում են դա։ Այդ հերու գնացեք տեսեք ինչեր է դառնում։ Ձեր մոտ հարցի առաջ, հա, ոչինչ, ձեր մեջ ուզում մտնել, որ ես ինչա գուցե տվածվի կամ չէ։ Ու առանց փաստաթուղթ վերելու առանց ցույց տալու։ Զարուի պոստանջանին, նայում ես, ելել գնացել դի։ Բան հարցնեմ էլ, ես իսկապես այ դատախազություն ջան, չգիտեմ, ես դուք պիտի զբաղվեք դա, ես իսկապես տեղյակ չəm ու ինձ պետք էլ չի տեղյակ լինեմ։ Ու լավ կլինի նման դեպքում դուք իրար վրա չգծեք գործառույթները այլ ինքներդ հարցումներ ուղարկեք իրար։ Զարույի փոստանջանը վերակացել գնացել է դիրքա նկարում, ցույցա տալիս երկրորդ պաշտպանական գիծը, ցույցա տալիս բանը, բլինդաժը ինչպես ակավորված, ինչքանով է դա հալմար, ինչքանով է անհալմար։ ու ո՞նց էլի իր համար ֆրֆրում է։ Լավ, ի՞նչ որ ասես, կարող ասես Դա դիտեք օրենքը, իբր սահքի անතර ենք ան օրենք են ճաշտ բանել, բահել։ Հիմա էլս էս ինչ ասում ես, ասեմ դե օրենքը էսի բանը թույլատրելս կամ չ։ Նախ նման խոսա, եթե ունի անհանգստություն Զարուի փոստանջանա գնացելա, տեսելա, լավա արել։ Եկելա թող բանանի, փակ հանդիպումներ են լինում հատուկ հանձնաժողովների հետ։ Թող գնա իս բան, եթե դրատա քաղաքական դիվիդենտ կամ արտակին քաղաքական աշխարհին ինֆորմացիա տալը չի, այլ իսկապես կրտսավությունն է դեպա թող գնա ինչ որ նիստի մասնակցի ու ներկայացտի իր մտահոգությունները ո՞ս չեմ հասկանում քնած են ցախ ճառնակ ենք այս նարկոմանների թեման Բարեկները մոտեցել են այդ քաղաքացիներին եւ նկատել են որ նրանցից մեկը գրպանից իրերը դուրսանել ու net-ել։ Տեղում բարեկները վնասազերծել են նրանց եւ բարձրվել է որ net-ել է 3 փաթեթ եւ 2 գլանակ։ Նշ варто ընդենք, Թմբրանուն պատելու է օգտագործելու համար հիմնավոր կասկածի արկայության հիմքով բալեկների կողմից ձերբակալվել եւ տեղափոխվել են ոստիկանության նորտնորքի բաժին։ Այս ժամանակ հանվել է քնչական բաժնի խումբը, որը ողջել է, որ դերն այդ վස් գլանակտերի միաթատույմ եղել են թմբրանյութի նմանող զանգվածներ։ Սկլանակերից մեկում էլ եղել են կեսամոխրացած դեպքեր։ Ձպքի փաստով Ավան եւ Նորնոր վարչական շրջանների քննական բաժնում նախաձեռվել է քրեական վարույթ։ Նշված անձինք ոստիկանության Նորնորքի բաժնից ներկայացվել են Ավան եւ Նորնոր վարչական շրջանների քննական բաժին։ Քայքի տեղեկություններով բերման ընտակվածները 38 եւ 37 ամյա տղամարդիկ են, որոնցից մեկը Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանի պրոյեկտորն է, մյուսներ Պիլիսով Փայցյան եւ Պատնյա Ամբյոնի վարիչի աշտոնակատարը։ Եմի այն որ մյատ ուզում ես հիշես բրյուսովցին երախի այն դուրս եկել ինչ որ բաների համար, հա, ոնց որ։ Իսկ կարողա զեզանից մի քանիսին արդեն կապել են այս թեմային ու դուք չեք ուզում, չեք ուզում որ բան փոխվեր։ Ու ձեր ընկեր ես չեմ ասում բոլորը ուսանողների, ոչ Մնացածը կարող են զուտ ընկերական հարաբերություններից ելնելով, որ իրancs ընկերն էի հախտրում, որ ինեն բունտ անեն ու ամոզմա դա բրյուսովի փրկության համար հանկար է, հանկարծ պարզվում է, բրյուսովը սրանցիցա փրկել պետք։ Սրանք ցեղասպաններ են։ Այլևս կանքում երբեք պիտի չունենան հնարավորություն աշխատելու յերիտասարդների հետ։ Որս չգիտեմ, ուրaki հասկանում եմ, որ կարող է այնքան ģեր ցանրաբեռնված է ԱԱԾ, ՆԳՆ դատախազությունը, որ એમ որ sense չեն հասցնում, լավ, չեք հասցնում, բայց ընդանուր բան արեք էլի, հราวիրեք հասարակական կազմակերպությունների այդ մեջ ժողով կազմակերպեք։ ՀԿներ կան, ովքեր որ հենց այս թեմաներով են ուսումնասիրություններ անում, ՀԿներ կան, որոնք ավելի վերահսկողական գործառույթներ են իրականացնում։ Ախր ամբողջ ցանկը որտեղ, որտեղ ՀԱԾ-ը պիտի լինի, որովհետեւ եթե չլինի, դա հենց աղետ է, արդեն։ Պիտի որ լինի։ Հավիրեք նախագահաների, մենք ուսումնասիրենք իրենց գյուղատնտեսությունը, հետո ասած հարցով խնդիրներ դնելով եւ այլն, առաջարկներով, կարող նրանք ել առաջարկներ ունեն։ Մարտի քաղաքացիները պատրաստ են օգնել։ Այդ պատրաստականությունը լուրց գացողությունն է, որը պետք է օգտագործել պետական կայացման գործում, եթե իհարկե ցանկություն ունեք նմանատիպ։ Ինչո՞ն է որ արդեն տևական ժամանակ է խիստ կասկածում ենք յետերում ազատ շփումներ։